ձեզ, ես Սուսաննան եմ։ Գիտե՞ք, որ մեր ուսուցչուհին մեզ ասել էր, որ մենք պետք է մայր դպրոցում դաս տանք և յուրաքանչյուրս պետք է պատրաստենք մի տեխնիկական միջոց, օրինակ՝ ձայնագրիչ, ֆոտոխցիկ, էլեկտրոնային գրատախտակ, պլանշետ։ Իսկ ես պատրաստելու եմ համակարգչի էկրան։ Մինչև իմ պատրաստած էկրանը ձեզ ցույց տալը, ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես պետք է օգտվել իսկական համակարգչի էկրանից։ Համակարգչի էկրանը պետք է միշտ մաքուր լինի։ Էկրանին պետք է միայն մնան այն ծրագրերը, որոնցով մենք աշխատում ենք։ Ահա և իմ էկրանը։ Այն ծրագրերն են, որոնցից մենք միշտ օգտվում ենք։ Այն ծրագրերն են, որոնցով ես հաճախ եմ օգտվում։ Սա My Computer-ն է, սա համացանցին միանալու ամենալավ միջոցն է, սա Skype-ն է, որով ես խոսում եմ իմ ընկերների և հարազատների հետ, սա Google Պլանետան է, իսկ սա իմ ամենասիրելի Paint ծրագիրը։ Սա իմ ամենաաշխատանքային և լավ ծրագրերն են, Ավիսը և Movie-ն։ Այստեղ մանկական երգերն են, իսկ այստեղ ես պահում եմ Smart ծրագրերը, որոնցով ես շատ եմ աշխատում։ Այստեղ իմ դպրոցի նկարներն են, իսկ այստեղ իմ նյութերը։ Իսկ հիմա ես կպատրաստեմ համակարգչային էկրան։